Koronavirüsün nor tarberakı hındkakan Delta Plus ştamma aragoren taratsvume amboğç Evropayum. Aroghchapautyan masnagetnerne hazangumen ayn karoghe lurch sparnalik darnal martkutyan hamar. İspanya'yı hivandanosneri intensiv terapiyayı bajanmunknere gertsanraberrnvats en. Yerkrum koronavarakakirneri tivı kıtruk açel e. COVID-19-ի ամենավարակիչը համարվող այս շտամը տարածվել է իսպանական 4 քաղաքում՝ Բարսելոնայում, Մադրիդում, Վալենսիայում, Նավարայում։ Իսպանիայում Դելտա Պլյուս շտամն է նախտորոշել COVID-ով հիվանդների 60%-ին։ Վարակվել են հիմնականում մինչև 30 տարեկան մարդիկ։ Հիվանդության տարածումը կանխելու համար իշխանությունը 15 օրով փակել է գիշերային ակումբները։ Գրեթե նույն արագությամբ Դելտա Պլյուսը տարածվում է նաև Գերմանիայում, այստեղ շատերը հրաժարվում են պատվաստվել։ Չնայած կանցլեր Անգելա Մերկելը վստահ է, որ հենց չպատվաստվելն է կորոնավարակակիրների թվի կտրուկ աճի պատճառը, այնուամենայնիվ չի պատրաստվում կորոնապատվաստումները քաղաքացիների համար պարտադիր դարձնել։ Մենք պարտադիրի ճանապարհը չենք ընտրի, որն արդեն առաջարկել է Ֆրանսիան։ Մենք դեռ այն փուլում ենք, որ պետք է գովազդենք պատվաստանյութերը, քանի որ հիմա պատվաստանյութերն ավելի շատ են, քան պատվաստվել ցանկացող մարդիկ։ Այս ուղղությամբ հիմա Երանդով աշխատում ենք։ Վստահ եմ հաջողության կհասնենք, մարդիկ ինքնակամ կպատվաստվեն։ Մերկելը դիմում է իր քաղաքացիներին, խնդրում պատվաստվել, որպեսզի պաշտպանեն ոչ միայն իրենց, այլև մտերիմների առողջությունը։ Արգենտինայում գերեզմանափորները չեն հասցնում գերեզմաններ փորել կորոնավիրուսից մահացածների համար։ Երկրի ամենամեծ Չակարիտա և Ֆլորեսի գերեզմանատները ավելի են ընդարձակվել։ Այս շաբաթ Արգենտինայում COVID-ից մահացածների թիվը հատեց 100 000-ի շեմը։ Եթե պատկան մարմինները ավելի պատասխանատու լինեին, սահմանափակումներ մտցնեին, պատվաստումները պարտադիր դարձնեին, այսօրին չենք հասնի։ Իսրայելում էլ չնայած պատվաստվածների մեծ թվին վերջին 1 շաբաթում կորոնավարակակիրների թիվը 50%-ով աճել է։ Այս երկիրն առաջինն էր հայտարարել վարակը հաղթահարելու մասին։ Վիրուսակիրների ավելի քան 90%-ը դելտա տարբերակով են վարակվել։ Լիլիթ Գասպարյան, Հայլուր։